Դե ակնհայտ է, որ այս ամիսների ընթացքում ակնհայտ դարձա, որ Փաշինյան և նրա կառավարության անդամների մոտ ավելի լավ ստացվում ակայելելը և միտիկների կազմակերպելը, քան տնտեսություն զարգացնելը և աշխատել է ստեղծել ու ներդրումներ բերել։ Մի մոտ իշտ լավ ստացվում նա պետք է դրանով զբաղվի։ Եվ հավանաբար պարոն վարչապետը հասկացավ, որ իր մոտ տնտեսություն զարգացնելը, երկիր կառավարելը վատ է ստացվում, կամ ընդհանրապես չի ստացվում, և նա որոշեց զբաղվել իր հայազատ գործով քայլերթներ կազմակերպել։ Հուսով ենք մի օր ինքը ամբողջությամբ կզբաղվի քայլերթներ կազմակերպելով, իսկ կառավարության գործը կտա ավելի պրոֆեսիոնալ գործ։ Պարոն Շահմազդանով հանրապետականների մոտ ինչ դրանք ստացվի և ինչ չեն ավելի։ Ժամանակը բոլորի պատասխանը դա։